Բարև ձեզ, բարեկամներ։ Բաց TV-ն սկսում է աշխատանքային նոր շաբաթը և ուզում ենք հավատալ, որ այն կարող է մեզ համար շատ այսպես հաճելի անակնկալներով լինել։ Մանավանդ, որ այսօր տաղավար ենք հրավիրել մի անձնավորության, ում հետ միշտ էլ հետաքրքիր է զրուցել և այն էլ կապված ապագա հարցերի խնդիրների հետ։ Խոսքս հասարակական, քաղաքական, պետական գործիչ Պարուհի Հայրիկյանի մասին է, ով տեղ է զբաղեցրել երևանյան մեր տաղավարում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Հայրիկյան, նոր շաբաթ է սկսում աշխատանքային, ինչ ակնկալիքներ կարող ենք ունենալ, ես գիտեմ, որ դուք շարունակում եք ձեր բուրըն գործնեությունը, առիթիցով տոյլով հարցրեմ, պասկի շրջան է, ինչ կարող եք ասել մեր ժողովրդին այդ կապակցությամբ։ Ես կարծում եմ ինձ քաղաքական հարց կտակ, բայց սրան էլ պատրաստ եմ պատասխանել, վերջին շրջանում ինձ շատ մարդիկ տարբեր տեղերից դիմում են, ասում են, մենք շատ քիչ մարդկանց ենք ճանաչում, որ 75 տարեկանում նաև ֆուտբոլ է խաղում։ Կարող եք ձեր ապրելակերպի մասին որոշ տեղեկություններ տալ։ Ես ընդհանուր առմամբ պատասխանում եմ այսպես. երբ ես այս վիճակում կլինեմ 85 տարեկան հասակում, դա ինձ բարոյական իրավունք կտա նման բնույթի խորհուրդներ տալ, բայց պահքի մասին շատ կարևոր է, որ մենք հիշենք, որ հաջողակ երկար ապրելու համար մի խորհուրդ է տալիս Աստված, պատվիր ծնողներիդ։ Կրկնում եմ, դա միակ խորհուրդն է, պատվիրանների մեջ միակն է, որը ոչ թե ժխտականով է գնում, մի սպանիր, մի շնանար, մի գողացիր, մի ստիր, այլ ասում է, պատվիր ծնողներիդ, որ օրերդ երկար լինեն, որ գործերդ հաջողակ լինեն։ Ուրեմն, եթե մենք խոսում ենք մեր ծնողներին պատվելու մասին, պիտի նախև առաջ հիշենք, որ հայ ազգը, շատ հետաքրքրական է սա, մենք պիտի ես փաստը արձանագրենք, իր երկարատև պատմության ընթացքում հաճախ պետականություն չի ունեցել, բայց հայությունը ունեցել է մեկ համահայկական հզոր կառույց։ Եթե չլինեին մեր եկեղեցիները, այդ վանքերում տքնաջան աշխատող մարդիկ, ով պիտի խորենացի հայոց պատմությունը, կամ Կորյունի գործերը, կամ Ագաթան Գեղոս, Եղիշե, գրի առնելու փոխանցեր մեզ, ոչ միայն հայկական, այլ նաև օտարների թարգմանությունները։ Ուրեմն, այդ ամենը մեր հոգևոր կյանքի, մեր մտավոր կյանքի, մտավոր մշակույթի հիմնական հենարաններն էին։ Այդպիսի կառույց ամեն ազգ չի, որ ունի, այսինքն 1700 տարվա դու ազգային կառույց ունենաս, և բոլոր այն հայերը, որ այսօր խոսում են իրենց ինչ-որ այլ պատկանելության մասին, կամ սատանայածառա են դարձել, այսինքն անհավատ են, սատանայածառան նշանակում է աստու դեմ գործող, իսկ աստու դեմ գործող նշանակում է աստուն չհավատացող, հայրերի, իր ծնողների, սրբություններին չհավատացող մարդ, այդ մարդիկ ի սկզբանե կործանված են։ Ուրեմն, ովքեր որ այսօր իրենց հայ են համարում, անկախ նրանից ինչ դավանանք ունեն, նրանք սերվում են, նրանք իրենց հայությունը ստացել են հայկական, հայ առաքելական եկեղեցուց։ Ճիշտ է, միլիոնավոր մարդիկ, միայն Քաղկեդոն դարձել են 2 միլիոն հայեր, և նրանք հետո իրենց հույն են համարել կամ վրացի են համարել քաղկեդոնական քրիստոնեական ուղղությանը հետևելու պատճառով։ Բայց մենք, ի վերջո, հայ առաքելական եկեղեցու միջոցով, որը և առաքելական է, այսինքն Քրիստոսի առաքյալներից է ստացել իր սկիզբը, իր գործունեությունը սկսել է առաքյալների միջոցով, և ուղղափառ է, որովհետև դավանում է այն սկզբունքներին, որոնք որ ստացել է անմիջականորեն։ Հիմա, մենք շատ մարդիկ ունենք, որ հետևում են յոգայի, հետևում են ինչ-որ տիբետյան ուսմունքի կամ տարբեր մասնագետների, նաև չեմ ասում, որ նրանք բոլորը սխալ են, բայց հետաքրական է, որ հայերի մեջ քիչ են մարդիկ, որ իրենց ազգային արժեքային համակարգով են ապրում։ Ես երբ կարդացի, որ 8-րդ դարից օձնեցին սահմանադրության համաձայն կանոնագիրք է գրել, և սկսեցի խորանալ, ես էլ եմ ուշ սկսել, զարմանալի չթվա։ Մի մտածեք, թե ես հենց ի սկզբանե եղել եմ հավատացյալ, ես ժամանակի ընթացքում եմ ձեռք բերել, նույնիսկ ժամանակն եմ հիշում, որովհետև իմ բանաստեղծություններից մեկում, հայ ենք մենք երգը, որը մեր ոգևորող երգերից մեկն էր, սկզբից այսպեսի տողեր ունեի, հայ ենք մենք, հայ ենք մենք, հայ, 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 լինենք զինվոր երկրին պաշտպանի, շարունակության մեջ գալիս էր, հայ ենք մենք, հայ ենք մենք, հայ, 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 արյուն, վրեժ և հատուցում,
Hai înc menc am parte înc menc merteș la miat ma. E togere ies grele învațun inne tăvacanin, așut haceatenean în cheroce set miasin, togere. Ier aștuțiune imne, vai ți-o tăna sun direct tăvacanin, ai ariun vrăjie fatu sumă pohelem. Հույսավացեր եւ հարություն, հայ ենք մենք ամպարտենք մենք, մեր թշնամյաց ոչ թե մահ, այլ ահ։ Այսինքն այդտեղից սկսել եմ քրիստոնեական հասունացումը, բայց պահքի, պահքերի կարևորությունը վերջին տասնամյակներում եմ հասել, եւ որևէ մեկը թող ուշ չհամարի։ Որոշ մարդիկ նաեւ ծոմ են պահում, ես երկարատև ծոմ եմ պահում, բայց մեր Տերը հորդորել է ծոմի մասին չխոսել, մանավանդ չտխրել եւ այլն եւ այլն։ Հետեւաբար բոլոր նրանք, ովքեր որ ուզում են լինել հաջողակ, լինել երկար, ասես ասում, որպեսզի օրերդ երկար լինեն, այսինքն երկար կյանքով ապրեն, նրանք պետք է պատվեն իրենց ծնողներին։ Դա ընդհանրացված է ասած, որովհետև եթե ես իմ ծնողներին եմ պատվում հայրիկիս, մայրիկիս, նրանք էլ պատվել են իրենց ծնողներին, այդ արժեքներով խորանում ես։ Ուրեմն շատ կարևոր է պահքի շրջանում, իդեպ պահքը շատ հեշտ է պահելը, որովհետև պահքի ժամանակ կարող ես մսեղեն չուտել, բայց դրա փոխարեն կարտոֆիլ, բանջարեղեն, հազար ու մի ուտելիք կա, լոբի եւ այլն եւ այլն, կամ ձկնեղեն, կաթնեղեն պիտի չուտես, պահքը հեշտ է։ Ես հորդորում եմ բոլոր հայ մարդկանց, գիտեք, շատ հեշտ է ասել ես հայ եմ, բայց հայ նշանակում է դու շարունակող ես այն մարդկանց, որոնք ապրել են այս արժեհամակարգով, շատ կարևոր արժեհամակարգով։ Եվ քաղաքականության մեջ էլ առաջին դեպքը, երբ հայ քաղաքական կյանքում ներդրվեց քրիստոնեական արժեհամակարգը, դա ԱԻՄ-ի գործունեությունն էր, ԱԻՄ-ի, որտեղ բռնությունը բացառվում էր, սուտը բացառվում էր, նպատակն արդարացնում է միջոցները, մտածելակերպը, եւ դրա շնորհիվ ես կարծում եմ, որ նաեւ դրա շնորհիվ է, որ մենք կարողացանք հասնել վերջապես անկախություն հանրաքվեի ճանապարհով ծրագրի իրականացմանը։ Համլեջան, թույլ տուր ես կանող սահմանափակվել, պարոն Ղուրչյան, լսում եմ ձեր հաջորդ հարցը։ Մի հարց կա, որ պայմանագրում եմ տալ, եթե չեմ սխալվում, փետրվարի 21-ին դուք դիմումով դիմել եք հանրապետության դատախազին, պատասխան ստացել եք։ Ոչ, պատասխան չենք ստացել, բայց մեղադրելու իրավունք չունենք, որովհետև որոշակի ողջամիտ ժամկետներ կան նման հանրագրերի համար։ Ես այդ դիմումը անձամբ եմ դիմել, բայց նշել եմ դիմումի մեջ, որ իմ թիկունքին կանգնած են 12 քաղաքական կուսակցություններ, գրանցված կուսակցություններ։ Գիտեք, մենք չենք գնահատական տվողը, Նիկոլ Փաշինյանի կուսակցությունը 0 էր համարյա մեր քաղաքական կյանքում, բայց հետո իրավիճակների բան երևաց, որ եթե գրանցված է կուսակցությունը, կարող է դառնալ նույնիսկ առաջատար, թե ինչ պատճառով, ինչի շնորհիվ, բացասական բաները չեմ ուզում տվյալ դեպքում շեշտել։ Ես դատախազին դիմումը տվել եմ ամսի 21-ին, դա ի դեպ ասեմ մեր երկրորդ դիմումն է, որովհետև առաջին դիմումը տվել էինք անցյալ տարվա հունիսին, բայց այն ժամանակ հանցագործությունը դեռևս ամբողջությամբ չէր ավարտված։ Խոսքս վերաբերում է Նիկոլ Փաշինյանի կոռուպցիոն խմբի հանցագործությունը, ինքը արդարադատության նախարար Գրիգոր Մինասյանը, դրանից առաջ նախորդ արդարադատության նախարար Կարեն Անդրեասյանը, հետո հանձնաժողովում ընդգրկված մարդիկ, որ ապօրինի աշխատավարձներ են ստացել, տարիներ շարունակ, ամեն ամիս դուք պատկերացնում եք, ստացել են 700 000 դրամ աշխատավարձ, առնվազն չհաշված կողմնակի ծախսերն ու պարգևավիճաները, եւ ոչ մի գործ չեն արել։ Այսինքն այն գործը, որի համար նորմատիվ ակտ է ընդունված, այդ գործը չեն կատարել։ Հիմա նրանք պետք է հունիսին, ամենաուշը հուլիսի սկզբին, ներկայացրած լինեին անցյալ տարվա ծառայության բարեփոխումների նախագիծը, դա չեն ներկայացրել, բայց աշխատավարձները ստանում են եւ այս պահին էլ շարունակում են ստանալ, չնայած ժամկետը ավարտված է։ Ես այդ բոլոր իրավական փաստաթղթերը ուսումնասիրել եմ խորապես, մասնագետների խումբ կա, որ ինձ օգնում է այդ հարցում, եւ ասենք եթե որևէ թերացում ունեմ, դրանք ուղում են։ Դատախազին տվել ենք ընդհանրական բովանդակության փաստաթուղթ, որ Նիկոլ Փաշինյանը, նրա լավագույն դեպքում նրա անկարողության հետևանքով կամ անփութության, ինչպես օրենքում է ճանաչվում, Հայաստանը դադարել է լինել իրավական պետություն, սա ծանր հանցագործություն է ընդդեմ մեր սահմանադրության, ընդդեմ օրենքների եւ ընդդեմ մեր ժողովրդի, Հայաստանի միջազգային համարումի։ Ճիշտ է, աշխարհի ժողովուրդները զբաղված են, բայց մասնագետներ կան, որ կարևոր պահերին խորհուրդ են տալիս որոշում ընդունող կարևոր պետությունների պետական գործիչներին, նրանք շատ հանգիստ կարող են նշել, Հայաստանը իրավական պետություն չէ։ Հիմա նախկինում մեր տված դիմումին դատախազը արձագանքել էր,
Արձագանքել էր հետևյալ դեր, դրական էր արձագանքել, նա մեր հանրագիրը փոխանցել էր քնչական կոմիտե։ Քնչական կոմիտեում որոշել էին ինչպես անենք, ախր ինչ որ Հայրիկյանը գրում է ճիշտ է, եթե մենք հիմա իրեն գրենք, որ ինքը ճիշտ չէ, ինքը ավելի խիստ կպատասխանի մեզ եւ մեզ էլ կմեղադրի, դրա համար պարտակել են, այսինքն դրել են մի կողմ։ Դատախազությանը զեկուցել են, որ մենք Հայրիկյանին պատասխանը ուղարկել ենք, այնինչ չեն ուղարկել։ Հիմա դա 6 ամիս առաջ էր։ Ես համբերեցի մտածելով, որ դատախազությունը ինքը քայլեր կձեռնարկի, բայց հիմա արդեն վճռական ենք աշխատում, շատ վճռական, եւ քաղաքացիների հոս զանգված էլ մեզ աջակցում է, օրինակ ինձ տարբեր բնակավայրերից գրում են ավտոբուսներով, ուզում են գալ ամսի 7-ին դատախազության դիմաց հանրահավաքին մասնակցելու համար։ Ես ասացի, ոչ, առայժմ պետք չէ, բայց ներկայացուցիչներ կարող եք ուղարկել։ Այս հանրային աջակցությունը կապված է այն բանի հետ, որ եթե քո երկրի իշխանավորը, Նիկոլի մասին չի խոսքը, ենթադրենք դուք եք իշխանավորը կամ ես, եթե իշխանավորը թերանում է իր պարտականություններում, ապա նա պետք է օրենքի առաջ հավասարի իրավունքով պատասխան տա։ Եվ այսպես մենք ծրագրել ենք ամսի մարտի 7-ին, ժամը 4:30 հավաքվում ենք դատախազության դիմաց, գլխավոր դատախազության դիմաց, անկախ նրանից պատասխան կլինի, մինչ այդ թե չի լինի, եթե լինի արժանավոր պատասխան, այո, մենք շնորհակալություն կհայտնենք դատախազության աշխատակիցներին, գլխավոր դատախազին, եւ կասենք, որ հետեւում ենք ընթացքին, իհարկե մեր խոսքը լրացուցիչ կհիմնավորենք։ Եթե չէ, ապա ես հրավիրել եմ դատախազին իշնել ինձ հետ, հանրությանը հրապարակավ, ասել, թե որն է իր դիրքորոշումը, ինչ են մտածում մեր դատախազները։ Մեր աղբյուրներից տեղեկացել ենք, որ Հայաստանի իրավապահները, դրանք հայ մարդիկ են, գուցե մեզնից ոչ պակաս Հայաստանի ճակատագրով մտահոգ մարդիկ, նրանք ներքին շրջանակներում ասում են, որ այն, ինչ որ գրում է Հայրիկյանը, դա 100%-անոց իրավական հիմնավոր երևույթ է, եւ մենք պիտի ընթացք տանք գործին։ Մնացյալը կախված է մեզնից, որովհետեւ մեր պահանջը շատ պարզ է ու հստակ. Նիկոլ Փաշինյան, դու ոչ միայն իրավախախտ ես, այլ քրեական օրենսգրքով նախատեսված քրեական հանցագործ, իսկ քրեական հանցագործը պետք է պատժվի, մանավանդ եթե պատասխանատու դիրքը զբաղեցնում։ Այնպես որ, հարգելի պարոն Ղուրչյան, շնորհակալ եմ, որ դուք տեղյակ եք այդ հանգամանքին։ Ես անցյալ օրը մի հանրահավաքի ժամանակ տեղեկացրի մեր մարդկանց հայությանը, որ այսպեսի գործընթաց է սկսված, որ ամենակարճ ճանապարհն է բացասականը մեր կյանքից արմատախիլ անելու համար, ու ամեն հայ մարդ իր պարտքը պիտի համարի կանգնել իմ կողքին, կանգնել այդ 12 քաղաքական ուժերի կողքին։ Պարոն Հայրիկյան, վերջին հանրահավաքում մենք ձեզ տեսանք Արամ Սարգսյանի և Հրանտ Բագրատյանի կողքին, սա ինչ է, գաղափարական այդ հակասությունները, որքան ձեր միջև, չի խանգարում միասին ինչ-որ միջոց հարման մասնակցելը։ Գիտեք, դա շատ հետաքրական հարց է ու տարբեր մարդկանց կողմից հնչում է, նաև մեր դաշնակիցների կողմից, որ դուք չէ, որ այլ հարցերում տարակարծիք եք։ Ես կարող եմ ասել, նույնիսկ դու կարող ես ոչ միայն տարակարծիք լինել, այլ որոշ խնդիրների վերաբերյալ լուրջ հակառակություն ունենալ։ Ավելի հստակ ասեմ, ես քաղաքակիրթ աշխարհի այդ հարաբերությունները սերտացնելու կողմնակից եմ, իսկ որոշ քաղաքական դեպքեր կան, որ ասում են, ոչ, մենք ինչ ուզում են լինի, պիտի լինենք քաղաքակրթության հետ պատերազմ մղող, քաղաքակիրթ աշխարհի դեմ պատերազմ մղող պետության հետ։ Դրանք մոտեցումներ են, որոնք թվում է, թե անհնար պիտի դարձնեին մեր համագործակցությունը։ Բայց ես ունեմ մեկ ուսուցիչ, Երանի այն մարդում, որ ունի ուսուցիչ, որին միշտ լսում է, եւ իմ ուսուցիչը երկիրեն մեղադրել են այն բանում, թե ինչու ես դու մաքսավորների եւ փարիսեցիների հետ սեղան նստում, մեղադրել են, դուք հասկանում եք, Աստու որդուն մեղադրանք են ներկայացրել, թե ինչու ես դու քո արժե համակարգը չընդունող մարդկանց հետ սեղան նստում եւ մտքեր փոխանակում։ Ինքը պատասխանել է, որ եթե նրանք շեղված են, առավել եւս ես նրանց հետ պետք է խոսեմ, աշխատեմ, որ նրանք ճիշտ ճանապարհի հանգեն։ Որևէ մեկը, դուք նշեցիք Հրանտ Բագրատյան եւ Արամ Սարգսյան, Արամ Սարգսյանը ոչ այնքան, բայց Հրանտ Բագրատյանը երբեմն այնպիսի մտքեր է արտահայտում, որոնք ինձ համար բացարձակապես ընդունելի չեն։ Բայց այդ օրը, նախ, ես հավատում եմ, որ, տեսեք,
Aram Sarkisyan-ը հայտնի է որպես հայրենասեր մարդ։ Բայց Aram Sarkisyan-ը եղել է մի թիմում, որ ինձ բանտ է տարել տարիների ընթացքում։ Հիմա ես շփվելով մարդկանց հետ, նաև Aram Sarkisyan-ի նախկին կուսակցապետերի հետ, օրինակ Կարեն Դեմիրճյանի հետ, նրանց ասել եմ, թե որն է ճիշտը մեր ժողովրդի համար, ունենալ պետություն։ Նրանք արդեն փոխել են, չէ՞, իրենց այդ նախկին կեցվածքը, որ լինել Կոմկուսի անդամ եւ լինել, եկել են դեպի ճշմարտությունը։ Ինչու՞ ես պետք է իմ գործը ավարտված համարեմ, եթե կարող եմ օգտակար լինել, կամ կարող ես եմ սխալ, ու նրանք էլ ինձ ինչ-որ բան համոզեն։ Այսինքն վախենում են մարդկանց այդ շփումներից, նրանք ովքեր որ չեն հասկանում, որ մարդկանց այդ նույնիսկ հակառակորդի հետ, ազգակից հակառակորդի հետ գաղափարական շփվելով դու կարող ես իրեն բերել ճիշտ ճանապարհ, իսկ եթե դու ես սխալում, նրանք քեզ կարող են օգնել։ Այդ մեկ։ Բայց ամենակարևորը մեկ այլ բան է։ Ես հրապարակում իսկապես եմ մասնակցել, իմ ելույթում ասել եմ, ողջունում եմ Հայաստանի ներկա իրավիճակով մտահոգ քաղաքացիների եւ քաղաքական ուժերի բոլոր դրսեւորումները, բոլոր նախաձեռնությունները, ու նույնը կոչ եմ անում բոլորին, այնպես որ նրանք, ովքեր որ վախենում են, օրինակի համար տեսնում է կոշիկները կեղտոտի, ասում է, վայ, կոշիկներս ես չեմ մաքրի, ու մոտ տանեմ, չէ, կոշիկները կեղտոտեն պիտի մաքրես, դու պիտի մաքրես, ասի նույնիսկ եթե սխալ են համարում ինչ-որ մեկին, եւ նրա այդ շփումը համարում են վտանգավոր, թող իրենք իրենց հեռու պահեն, նրանք արդեն աշխարից կտրված են, բայց իմ ուսուցիչն ասել է, դու առավել եւս պետք ես այնտեղ, որտեղ որ քեզ բախտ է վիճակվել տեսնել ճշմարտությունը, իսկ կողքինը չի տեսնում ճշմարտությունը։ Մի հասարակ օրինակ բերեմ, մեր դաշնակից համարվող պետության մասին էր խոսում ձեր նշած անձանցից մեկը, այնպես է խոսում, կարծես մենք դաշնակից ենք, նայել իր դաշնակցային պարտականությունները, ամբասիր կատարել է, այն մարդ վերջապես առողջ բանականություն կա, այդ պետությունը իր վրա էր վերցրել արտամղելով մյուս պետությունների մասնակցությունը, չէ՞ որ կար Մինսկի խումբ, Մինսկի խմբի համանախագաներին արտամղելով Արցախի անվտանգությունը վերցրել էր իր ուսերի վրա, ու չկարողացավ տարրական հարց լուծել, բլոկադան վերացնել։ Հիմա որ առողջ բանական մարդը կարող է այդ տեսակ պետության հետ հույսեր կապել, միայն տկարամիտը։ Բայց ես հո դրա մասին չեմ խոսելու, եթե հրապարակավ մեկը համարում է այդ գործելակերպը ճիշտ, նա արդեն իրեն դատապարտում է այդպես արամարական վերաբերմունքի։ Բայց ես որքան կարող եմ, պիտի աշխատեմ ազգային միասնությունը կայացնել եւ մեր ժողովրդին այդ վիճակից դուրս բերել։ Մենք են ազգը չենք, որ այս իրավիճակում պիտի հայտնվենք։ Այսօր մեզ կոչում են Հարավային Կովկաս, եւ որևէ մեկը չի ընդվզում, Հայաստանի պետական գործիչներն ասում են, Հարավային Կովկասում, այ եղբայր, ասա Հարավային Կովկասում եւ Հայաստանում, եթե ուզում ես այս տարատաշին, կամ ասա Մերձավոր Արևելքի հյուսիսային հատվածում, Հարավային Կովկաս, որն է, մենք Կովկաս չենք, հայկական լեռնաշխարն արդեն մենք ենք ուրանում, մեր բնորանը եղել է հայկական լեռնաշխարը, միջազգայինորեն ճանաչված բանը մենք մոռանում, գալիս ենք մեկ այլ հարթություն։ Բայց այդ հանրահավաքի հիմնական նպատակն այն էր, որ Հայաստանի իշխանությունների նկատմամբ բացասական վերաբերմունքը գործնական հանգրվանի հասնի։ Ես տեսա, որ նրանք ծրագրում են, փաստորեն գործը դանդաղեցնում են։ Այսօր մարզեր կարելի է հասնել համացանցի միջոցով, տարբեր աշխարհից կտրված են մարզի բնակիչները, բայց չնդիմացա, որ պետք է գնալ նաև մարզեր։ Դուք գնացեք մարզեր, իսկ ես իմ սկսած դրանք, ես էլ եմ դրա կարևորություն հասկանում, հարցի քաղաքական լուծումը, այսինքն պիտի 500,000 մարդ հավաքվի, որ աշխարհը հասկանա, որ Նիկոլը մեր ներկայացուցիչ է, որ Նիկոլի հետ կնքած ամեն խուժան փաստաթուղթ ապորինի է, եւ պետք է լուրջ հիմնավորումներ տաս, աշխարհի համար անկարելի լուծումներ տաս։ Դուք վերցրեք 88 թվականին New York Times-ը գրում է, ըստ Պարուհի Հայրիկյանի, New York Times-ը, հասկանում եք դա, ըստ Պարուհի Հայրիկյանի, Արցախյան հակամարտությունը ոչ թե էթնիկական կոնֆլիկտ է, այլ մարդու իրավունքների եւ ժողովրդավարության հարց, 88 թվականի օգոստոսին։ Այսինքն, եւ այդտեղ են մեր հայտնի Վարդան Գրիգորյանը, իր ընկերները, դասախոսները, տարբեր բարձր համալսարանների, ինձ հետ հանդիպում խնդրեցին, եւ գիտեք ինչ է, միակ բանը ինչ էին ասում, ասում են, պարոն Հայրիկյան, վերջապես մեկը ասեց մի բան, որ ամերիկացին կարող է հասկանալ, թե չէ գոռում են Ղարաբաղը մերն է, եւ ադրբեջանցիները ասում են Ղարաբաղը մերն է, բայց երբ դու ասում ես, որ դա իրավական հարց է, դե իհարկե ես գիտեի խորքը, մեր ինքնորոշական շարժման զարգացումն էր Արցախում տեղի ունեցած է, այնպես որ այո, դուք տեսեք, ինձ նրբորեն նկատեցիք,
Բայց ուրիշ մարդիկ էլ գործընկերներից էլ են ասել. Չես վախենում որ կանգնելով գաղափարական հարցերում քեզ հետ տարաձայնություն ունեցող մարդկանց կողքին դու կարող ես վնասել քո հեղինակությանը. Այդ ինչի Հիսուս Քրիստոսը չէր վախենում մաքսավորների հետ շփվել, ես պիտի վախենամ, բայց իմ ուսուցիչն ով է, այն մարդը որ կարող է վատ տպավորություն ստանալ իր անգրագիտության պատճառով կամ մակարդակի բացակայության պատճառով, ախր երբ հայրենիքիդ վտանգ է սպառնում, երբ Երևանը պիտի ռմբակոծվի, այդ ռմբերը չեն նայելու, դի ինչ ուղղությամբ ես նայում, երբ վտանգ ես սպառնում, դու նույն խրամատում հայտնվում ես իսկապես տարակարծիք մարդկանց հետ. Մենք ընտանիք չենք կազմում, որ մտածենք բոլոր հարցերում հնարավորին չափ շատ գաղափարակից նույն արժեքային համակարգ ունենալու։ Վտանգ ես սպառնում մեր հայրենիքին, եւ ամեն ոգով որ գործում է, մենք պիտի ողջունենք։ Օրինակ այսօր իմացա, որ ԱԺԲ-ն ազդվարտոցում ապօրինաբար սահմանապահի դեր կատարող ոչ հայկական գործիչներին դեմ ցույց է անում, որ դուք իրավունք չունեք մեր սահմանի այս հատվածում, մեր դռների մոտ։ Սահմանը մի քիչ այլ բան է, զվարթոցը մեր ելումուտի հիմնական դուռն է։ Չոր օտար սահմանապահներ պիտի կարգի երավերեն, երբ օրենքով դա չի նախատեսված։ Լևոն Տեր-Պետրոսյանի հերթական տականություն էր, ոյին բազությունն էլ չեմ ասում, դա տականություն էր։ Պայմանագրում չկա, որ իրենք պիտի օդանավականը հսկեն, բայց բերում է օտար պետության անվտանգային ծառայություններին, տալիս է մեր ելումուտի բանալիները։ Ունակ ԱԺԲ-ն այսօր ցույց է անում, եւ ես ողջունում եմ, այսօր նկատի չունեմ, շաբաթօրը ցույց է անում։ Եվ ճիշտ է, դա նաեւ պաշտոնատարների շուրթերից հնչեց, հետո ինչ, որ Ալեն Սիմոնյանն էլ նույն բանն ասաց, նրանք իրար հետ չեն գործում, բայց անում են այդ գործը, որտեղ որ որևէ լավ բան կարվի, ողջամիտ հայ մարդը պիտի իր պարտքը համարի, եթե չմասնակցել, ապա աջակցել տվյալ գործողությանը, եթե հայանպաստ, հայրենանպաստ, մեր ազգային անվտանգության, մեր արժանապատվության կայացման միտված գործողություն է։ Խոսելով արտաքին հարաբերությունների մասին, պիտի ասեմ, որ այն վերջին շրջանում կարծես բավականին ակտիվացել է, հատկապես Հայաստան-Թուրքիա, Հայաստան-Ադրբեջան, այդ փոխհարաբերությունները ավելի այսպես ակտուալ են դարձել, և արդեն հանդիպումներ ամենաբարձր իշխանավորների մակարդակով, էլ չեմ խոսում, որ Էրդողանն էլ հայտարարեց, որ եթե այդ հարաբերությունները գնալով էլ ավելի այսպես բարձրացան դառնան, հնարավոր որ բացվի հայ-թուրքական սահմանը, և իհարկե Էրդողանը չմոռացավ պահանջել, որ մենք փոխենք մեր սահմանադրությունը։ Այս մասին ինչ կասեք։ Իսկապես խոսակցությունները վերջին շրջանում շատացել են, ես դրանք նույնիսկ բանակցություն չեմ համարի, բայց խոսակցությունները, շփումները շատացել են, ինձ համար անհասկանալի է մնում, ես որևէ մեկի հետ խոսելից առաջ պիտի ասեմ, որ այս պայմանները դու չես կատարել, և դա խանգարում է, որ մենք խաղաղության պայմանագիր կնքենք կամ իրար համարենք հարևան բարեկամ պետություններ։ Այդ հստակությունը բացակայում է այդ խոսակցությունների ընթացքում, և բացի այդ մեր փորձը մեզ ցույց է տվել, որ Նիկոլ Փաշինյանն ու իր իշխանությունները որևէ լավ լուծում չեն գտել մեր իրավիճակի համար, առ այսօր նրանց բոլոր գտած չակերտավոր լուծումները դրանք Հայաստանի արժանապատվության, Հայաստանի նսեմացնելու փորձի հաշվին են։ Դուք Էրդողանի խոսքերը վկայակոչեցիք, ես վերջերս Էրդողանի վերաբերյալ մի սուր բան եմ ասել, բայց քանի որ դուք նախան մասը չասացիք, ես դրան չեմ անդրադառնա, Էրդողանը ունի հետին նկատառումներ Ադրբեջանի միջոցով Հայաստանին հարկադրել, հրաժարվել միջազգային իրավունքով իրեն տրամադրված արդարացի իրավունքներից, որոնք ավելի շատ ուղղված են Ադրբեջանի դեմ։ Հայաստանի պետական գործիչները, ինչ որ Ալմատայի զավզակություն, ժողովրդական լեզվով ասեմ, հրճակագիր կոչված ինչ որ զավզակություն են հիշատակում, մոռանալով, որ ԿԳԲ-ի պարտադրանքով, բռնազավթված Հայաստանի պարտադրանքով, թշնամիների պարտադրանքով գծված սահմանները, թելադրված պայմանները չեն կարող օրինական համարվել։ Այն Նիկոլի մարդիկ ինչ բանակցություն էլ վարեն, երբ նրանք երբևէ չասացին, որ Հայաստանը ռուս-թուրքական, բոլշևիկ, քեմալական
ուժերի կողմից բռնազավթվել է եւ այդպես շարունակվել է ցեղասպանությունը։ Ցեղասպանության հետևանքով կայացած իրողությունները չեն կարող համարվել միջազգային իրավունքով ընդունելի կարգավիճակներ։ Այդ մակարդակը չունեն։ Ուրիշին լսելու մակարդակը առավել եւս չունեն, որտեղ մեծամիտ սատկում են։ Մեծամտությունը մեծ ախտ է։ Մեծամտությունը նշանակում է հակադրվել մեր տիրոջ կուրքեր մի ստեղծիր պատվիրանին։ Ես սրանք մեծամտությունից այն մակարդակին են հասել, որ մարդ իրեն չի դեսում հետ ասես համը, բայց դա չխորան, չշեղվեմ այդ ուղությամբ։ Այո, շատ ցանկալի է հարևանների հետ լինել լավ հարաբերությունների մեջ, բայց միայն անառողջ կամ ինչպես էլ կոչվում, շվեդական սինդրոմ էր կոչվում, թե սկանդինավյան սինդրոմ, դրա ճնշման տակ գտնվող մարդիկ կարող են այս պայմաններում, այս իրավիճակում խոսել խաղաղության մասին, բանը հասել է նրան, որ Նախիջևանը այնքան Ադրբեջան է համարվում, տեսեք, Արցախը 10 անգամ պակաս էր Հայաստանի մաս, քան Նախիջևանը Հայաստանի մաս, բայց հիմա մեզնից պահանջում են Հայաստանի բռնազավթված մի մասի հետ ճանապարհ տրամադրել իրենց, մի օր մեկը չկանգնի չասեց, այդ ինչպես է Նախիջևանը ձերը, որ այնտեղ լցրել եք ձեր քաղաքացիներին, դրանով դարձավ ձերը, բայց միջազգային իրավունքով ո՞ւմն է։ Ախ Լենինը եւ Քեմալ Աթաթուրքը պայմանավորվեցին Հայաստանի մեջ կոտրելու համար, Նախիջևանը տվեցին ձեզ եւ հիմա դուք դեռ ճանապարհ եք ուզում, գնացեք որ ճանապարհով որ գնում էիք։ Դուք ենթարկել եք ցեղասպանության Արցախը, այս ոչը չկա։ Այսինքն ինչպես կարելի է այսպեսի մակարդակ սպասել այն մարդուց, որը սրիկայաբար, այլ կերպ չի կարելի արտահայտվել, ոչ ոք իրավունք չունի այլ կերպ արտահայտվել։ Ինքնորոշման իրավունքը ուրացավ։ Նույնիսկ երբ խոսք էր գնում Արցախի կարգավիճակի մասին հետագայում, ինքը չի օգտագործում Արցախ բառը։ Սրիկայաբար պատմական Արցախը կոչվում է Քարաբաղ, որտեղ են Քարաբաղ կոմիտեի ժառանգներից է։ Դավաճան Քարաբաղ կոմիտեի, որ ասում էր հայկական հարց չկա, մենք մեկ խնդիր ունենք, իսկ Արցախի հարցը մտնում էր հայկական հարցի մեջ։ Ես չէի կարող հանգիստ անդրադառնալ այս երևույթին, որովհետև դրանք կործանարար հետևանքներ ունեցան։ Եթե Հայաստանը KGB-ի շնիկների խաղալիք դարձած չլիներ, դուք կարծում եք ինձ պատահական էր, որ տեսեք, Գորբաչովը կարող եք փաստերով ստուգել, 1990 թվականի հուլիսին ընդունում է հռչակագիր, ներողություն, հրամանագիր։ Այդ հրամանագրով ինքը սովետական միությունից արտաքսված բոլոր քաղաքացիներին, դրանք մի քանի տասնյակ էին, Կարչնոյ եւ այլն, այնտեղ արվեստի գործիչներ կային, բոլորի քաղաքացիությունը վերականգնում է Գորբաչովը, բացի ինձնից։ Հասկանում եք ինչ դավադրություն եւ ինչու համար 90 թվականին, եւ իմ քաղաքացիությունը վերականգնում է միայն 4 ամիս անց, հոկտեմբերի 4-ին։ Այսինքն իմ առանձին է վերականգնում, որովհետեւ այդ ժամանակահատվածում Հայաստանում պետք է իշխանություններ ձևավորվեին։ Այդ ժամանակաշրջանում Հայաստանը անկախության շարժման մեջ էր, իմ հեղինակությունը ամենաբարձն էր։ Նրանք այնպես արեցին, որ իրենց գործակալներին տան իշխանական բոլոր լծակները, որպես երբ Հայրիկյանը վերադառնա եւ որևէ բան ուզենա ասել, որ առանց իշխանական լծակների հնարավոր չի տապալվի։ Հիմա սա ինչու ասացի։ Մեր երկրի կայացման նախնական փուլում բարեբախտաբար հանրային ճնշման տակ ընդունվեց անկախության հռչակագիրը։ Մի քիչ լավ կարող էր լինել, մի քիչ ավելի վատ, դա չի կարող, ընդունվեց։ Դա մեր ազգային պատմության կարևորագույն փաստաթղթերից մեկն է։ Հիմա մեր թշնամիները պահանջում են փոխել, եւ դա գալիս է սրանց ստրկամտությունից։ Դրա համար սրանց պետք է շուտապույտ վերացնել, եթե մենք ուզում ենք ապրել որպես հայ, այսինքն մեր նախներին պատվող մարդկային հավաքականություն, պետք է շուտապույտ ազատվենք սատանայի սպասավորներից, որտեղ սատանան է, որ ամեն քայլափոխին փորձում է անեացնել տիրոջ պատվիրաններին հետևող արժեհամակարգը։ Կարող ես Աստված չընդունել, նույնիսկ հավատացյալ լինելու երջանկությունը չունենալ, բայց դու հայերի ժառանգն ես, իսկ հայերը ապրել են դրանով։ 1700 տարի մենք ապրել ենք այդ արժեհամակարգով, եւ այդ արժեհամակարգը մեզ սովորեցնում է ինչպես ապրել պատվիր ծնողներին, որ օրերը երկար լինեն։ Ես դրանով կուզեի ավարտել, սիրելի պարոն Ղուրչյան, եթե այլ բաներ, այլ հարցեր չկան։
De ճիշտ ասած, շատ կարևոր հարց է դուք շոշափեցի, այդ հարցը այսպես ավելի մատուցի ներկայացուցի, եւ ուզում եմ այսքանով համապատասխանենք, ուզում եմ ձեզ մաղթել առողջություն, միշտ կապը պահեք բաժնի հետ, մենք ձեզ միշտ հաճույքով ենք հրավիրում, որտեղ ձեր խոսքը շատ ծանրակշիռ է եւ դրա կարիքը մեր ունկնդիր ունի։ Շնորհակալ եմ։ Շելի բարեկամներ, հասարակական, քաղաքական, պետական գործիչ Պարուհի Հարիկյանն էր հերթական անգամ Բաց TV-ի հաղորդում։